Ողջույն, տիկնակ և պարոնայք, լեդիներ և ջենտլմեններ, պարզապես ընկերներ և մեր քաղաքի հարգարժան հյուրեր։ Ձեր էկրաններին փողոց հաղորդաշարի հերթական թողարկումն է, սակայն մինչ էքսկուրսիան ցանկանում եմ շնորհավորել բոլորիդ նոր տարվա կապակցությամբ։ Մաղթում եմ, որ այս տարի նման չլինի նախորդին, սա լինի ավելի լավը։ Պրոլետարական հեղափոխության կոմիսար Սուրեն Սպանդարյանի դեպի պայծառ ապագան ուղղված հայացքը ուղեցույց վերցնելով երրորդ մասից շարժվենք դեպի առաջին մաս տանող նախկինում թամանցիների այժմ Բագրատունյաց փողոցով։ Իսկ այժմ հարգելի զբոսաշրջիկներ, ուշադրություն դարձրեք Գարեգին Նժդեի անունը կրող հրապարակի այս հատվածին։ Հիշում եք, կինո Սևան։ Երեկոյան ժամը 7-ին կամ 8-ին երրորդ մաս կինո Սևանի մոտ։ Կար ժամանակ, որ ազդագրերը մեզ հրավիրում էին այցելել հեռավոր Հնդկաստան, ուր եռում էին բուռն սիրային կրքերը հնդկական երգերի ելևեջների ներքո, որը խոցում էր այստեղ ժամադրված զույգերի սրտերը։ Իսկ ահա հետագայում հնդկական սրտաճմլիկ մեղեդիներին ավելացավ անկախության և բացախոսության պտուղներից մեկը՝ էրոտիկան, որն արգելվում էր այն տարիներին։ Չէ որ խորհրդային միությունում սեքս չկար։ Իսկ այ հայոյանքը ընդունված էր բոլոր համակարգերում։ Ասում են, որ դա վարորդների սիրված զբաղմունքն է։ Ինչ անի խեղճ վարորդը իր անձնական օգտագործման մեքենայով, որպեսզի կարողանա հաղթահարել երթուղային տաքսիների կողմից կազմած այս ահավոր պատնեշը, այս անհասկանալի կանգառներում, բազմաթիվ ռաֆերի, երազների և գազելների վարորդները գոնե իրենք լինեն կարգապահ և հսկեն այս վթարաբեր իրավիճակը, չէ որ վարորդը նաև հսկիչ է։ Լավ, անցնենք առաջ, դեպի առաջին մաս, Շենգավիթի համայնք, նախկինում Լենինյան շրջան։ Հեղափոխության առաջնորդի անունը կրող այս շրջանում ժամանակին եղել են ամենամատչելի գները։ Հաճախ քաղաքի տարբեր ծայրերից մարդիկ գալիս էին այստեղ գնումներ կատարելու, կամ էլ այսպես ասած մի կտոր հաց ուտելու, նախկինում ավանդական այս խինկալանոցում։ Հաճախ այստեղ շենքերը կոչում էին տեղի խանութների անուններով, ասենք հագուստի, գործված քեղենի, շինանյութի, պրակատի շենք, կոշիկի խանութ, սպորտ խանութ, պետստանդարտների և այլն։ Այդ շենքերը հիմնականում կառուցվել են 50-ական, 60-ական թվականներին, իսկ հետո դրանց հարևանությամբ տեղ-տեղ վեր են խոյացել բարձրահարկ բնակելիները։ Պարզվում է երրորդ մասցիները, մասնավորապես Բագրատունյաց փողոցի բնակիչները, ուսումնատենչ ժողովուրդ են եղել։ Ինչու եղել, հիմա էլ է նկատվում այդ տենդենցը։ Լինելով Լենինյան շրջանի բնակիչներ, նրանք լավ ընկալել են Իլյիչ առաջինի սովորել կարգախոսը։ Կհարցնեք ինչու։ Ասեմ, միայն այս մեկ փողոցում կա 5 հանրակրթական, միջնակարգ, 1 երաժշտական, 1 մարզադպրոց, 1 ավտոդպրոց և 1 քոլեջ ու բազմաթիվ վարժարաններ։ Իսկ հիմա ավելի մանրամասն։ Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական, Մյասնիկյանի անվան թիվ 66 միջնակարգ դպրոցներն արդեն ներկայացրեցինք։ Իսկ այստեղ 1951 թվականից գործում է Սովետական միության հերոս Հունան Ավետիսյանի անվան թիվ 74 միջնակարգ դպրոցը, որն այսօր դպրոց վարժարան է դարձել։ Ինչպես պարզեցինք, դպրոցը երկրին տալիս է իր հերոսներին,
որոնք մարտնչում են շախմատային մարտադաշտերում եւ նվաճում շախմատային Օլիմպոսը։ Դպրոցի սաներից են Տիգրան Պետրոսյան կրտսերը, Հայաստանի պատանի չեմպիոն Տիգրան Մամիկոնյանը։ Միգուցե շախմատային չեմպիոններից բացի էլի հերոսներ կան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այստեղ եք աշխատում։ Այո, 1960 թվականից մինչև այսօր աշխատում եմ այս դպրոցում։ Ուսուցիչ եք Հարազատ երևի։ դպրոցը։ Սկզբից աշխատել եմ որպես ուսուցիչ, 1975 թվականից որպես փոխտնօրեն։ Ահա, չէիք ներկայանում անուն ազգանունը։ Արշակյան Մաքսիմ Գառնիկի։ Ընկեր Արշակյան, ձեզ Այո, այդպես են այստեղ այո։ դիմում, երևի սաները ձեր դպրոցի։ Այո, Մենք ասացինք, որ շախմատի հերոսներ տվել եք։ այո։ Դպրոցը կոչվում է հերոսի անունով։ Էլի Այո։ շալաշված դեմքեր ունեք։ Մեր դպրոցը արդեն իմ աշխատած ժամանակներից սկսած բավականի շատ առաջադեմ ընկերներ կա, որ այսօր աշխատում են գործարանի դիրեկտոր Պիլոյան Քրիստը, Բաղդասարյան Ռոբերտը, աշխատում են նույն գործարանում։ Ունենք բավականի ակտիվ աշակերտներ, որոնք ժամանակին եղել են ֆուտբոլիստներ, շախմատիստներ, սեղանի թենիսի մասնակիցներ, եւ մենք այսօրվա դրությամբ ունենք դպրոցում որպես հիշատակ 15 հատ փոխանցիկ գավաթներ եւ մոտ շուրջ 40 պատվոգրեր։ Հրաշալի է։ Միևնույն ժամանակ ամեն տարի մենք տոնում ենք Հունան Ավետիսյանի սխրանքի օրը սեպտեմբերի 16-ը, որ նա կատարել է այդ սխրանքը եւ զոհվել է հանուն մեր հայրենիքի, հանուն հայ ժողովրդի։ Եվ Փառք Աստծո, որ հպարտանալու բաներ ունեք։ Հպարտանալու բաներ շատ ունենք։ Այս փողոցը թե բարի թե վատ տեսանկյունից ինչ է ձեզ համար։ Ինձ համար միայն բարի, ուրիշ ոչ մի բան։ Ես այս փողոցի վրա բացական ոչ մի առիթ չեմ ունեցել, որպեսզի ընկճվեմ կամ ինչ-որ միտեղ նեղանամ փողոցի հետ։ Գիտեք ինչու, որտեղ երրորդ մասցիները միշտ հրճակվել են, քաղաքում շատեր ասում են երրորդ մաս, ուրեմն խուլիգաններ են եւ այլն եւ այլն։ Սակայն ես մի բան եմ հիշում, որ եթե այս փողոցով անցնեիր ընկերուհուդ հետ, եւ եթե այդտեղ հանդիպեր քո ոխերիմ թշնամին, միևնույն է քեզ ձեռք չեր տա։ Կմոտենար կկանչեր, կասեր, «Էս ինչ ժամին, էս ինչ տեղը կհանդիպենք, հիմա գնա ընկերուհուդ ճանապարհի», այդպես էր թե չէ։ Այո, այդպես էր, ընդունված կարգ էր դա։ Հրաշալի ավանդույթ էր, չէ՞։ Հրաշալի ավանդույթ էր, այո։ Առաջին հայացքից այստեղ մեկ դպրոց է երևում։ Նայելով ցուցանակին Մուրացյանի անվան թիվ 18 դպրոց վարժարան։ Դպրոցը հիմնադրվել է 1932 թվականին։ 20 տարի անց 1952-ին այն ստացավ իր մշտական գրանցումը Թամանցիների 32 հասցեում։ Իսկ 1961 թվականին կառուցվեց այս շենքը։ Հետագայում 1972-73 ուսումնական տարում այն բաժանվեց երկու մասի։ Յուրաքանչյուր դպրոց հպարտանում է իր սաներով։ Դրանցից շատերը նույնիսկ անվանվում են կամ վերանվանվում արդեն հերոսացած սաների անուններով։ Այստեղ նույնպես կա մի հուշատախտակ։ Այս դպրոցում 1977-84 թվականներին սովորել է Արթուր Կարապետյանը, հայ հեղափոխական դաշնակցության անդամ, Արցախի ազատամարտիկ, հերոսաբար զոհված 1991 թվականի ապրիլի 30-ին Գետաշենում։ Փառք մեր հերոսներին։ Եթե հիշում եք, ես ակնարկեցի, որ առաջին հայացքից այստեղ մեկ դպրոց է երևում։ Եվ ես իրավացի եմ, քանի որ 1972-73 թվականներին այս դպրոցը կիսվեց երկու մասի։ Այս շենքի ետնամասում գտնվում է անգլիական թեկումով թիվ 161 դպրոցը, որն այսօր կրում է Գարեգին Նժդեհի անունը։ Հարգելի զբոսաշրջիկներ, ինչպես տեսակ հրապարակում, Բագրատունյաց փողոցում, այստեղ նույնպես մեր սիրելի սպարապետին հիշեցնող որևէ հուշարձան կամ կիսանդրի առայժմ չկա։ Հարգելի զբոսաշրջիկներ,
Եկեք կրթական համակարգից մի փոքր տեղափոխվենք առևտրի համակարգ։ Ահա այս շենքում նախկինում թամանցիների 33 հասցեին գործում էր թիվ 33 տնտեսական ապրանքների հայտնի հռչակավոր փոխանցիկ խանութը։ Հետաքրքիր զուգադիպություն։ Երրորդ մաս 33 շենք, թիվ 33 խանութ։ Սակայն նոր համակարգը 5-3-ից թողեց միայն 3-ը։ Խաղամասը ու շենքի համարը մնացին, իսկ խանութը վերացավ։ Ումն է պետք որ ողջ լինեն պարսկական ու թուրքական տնտեսական ապրանքները եւ ամեն քայլափոխին հանդիպող այսպես կոչված ցածր գները։ Բարեկամներ, այժմ կրկին տեղափոխվենք կրթական համակարգ։ Ինչպես սիրում էր ասել պրոլետարիատի առաջնորդը Վլադիմիր Իլյիչ Լենինը, կինոն արվեստներից ամենակարևորն է։ Հիմա կասեք, թե ինչ կապ ունի կինոն կրթության հետ։ Ասեմ, անմիջական, չէ որ մեզ այսօր փոքրի շատ է կինոն է կրթում։ Այստեղ Բագրատունյաց 37 հասցեում ժամանակին երկար տարիներ գործել է կինոմեխանիկների դպրոցը, որն հետո դարձել է կինոտեխնիկում, իսկ այժմ Երևանի մշակույթի պետական քոլեջ։ Ինձ ասացին, դուք կինոտեխնիկումի հին աշխատողներից մեկն եք, ներկայացեք։ Այո, ես 1967 թվականին կինոմեխանիկների դպրոցի բազայի վրա հիմնվեց Կովկասում առաջի կինոտեխնիկումը ու 67 թվականներ դա ունեինք երկու մասնագիտություններ, դրանից հետո 1970 թվականին միավորվեց կինոմեխանիկների դպրոցը եւ կինոտեխնիկումը տարավ միացյալ ուսումնական հաստատություն, որից հետո այդ դպրոցը արդեն իր դերը ոնց որ ավարտած համարեց, տեխնիկումի կադրերը շատ ավելի որակյալ էին եւ ստիպված տեղը դպրոցի զիջեց տեխնիկումին։ Տեխնիկումի ուսանողները այն ժամանակ շատ մեծ հեղինակություն էին վայելում, քանի որ կինոթատրոնները աշխատում էին բոլորը մեր ուսումնական հաստատություն ավարտողներից, նույնիսկ կային դիրեկտորներ, կինոցանցի ղեկավարներ, տեխնարուկներ հիմնականում այդպիսի աշխատողներ էին դուրս գալիս։ Հետագայում 1900 երևի 95 թե 96 թվականներին, չգիտեմ ինչ պատճառով, հանկարծ փակվեց այս կինոթատրոնները եւ ստիպված այդ կադրերի հոսքը, այդ կադրերի պահանջը սկսեց քչանալ։ Դրա համար տեխնիկումը 98 թվականից 99-ը վերանվանվեց նորից պետական քոլեջ մշակույթի, որտեղ արդեն պատրաստում են շատ ավելի բազմազան կադրեր։ Մենք ունենք նկարիչներ, դերասաններ, ռեժիսորներ, իսկ կինոմասնագետներ։ Կինոմասնագետներ մնացել են, այո, մեկ-երկու խումբ կան կինո, այդ մասնագիտությունը մի փոքր վերափոխվել է, դարձել է կինո, վիդեո։ Դե պիտի վերափոխվի, քանի որ տեխնոլոգիաներն էլ են փոխվել։ Այո։ Այո, այդ մասնագետները կան, հիմա էլի, ասենք, իրանք պետք են այդ կադրերը մեր հանրապետությանը, բացի դրանից մենք զբոսաշրջիկներ ունենք նոր պատրաստվող հաշվի առնելով հեռանկարը հանրապետության, որ տուրիստական կարող է քաղաք դառնա, ունենք լրագրողներ, հեռուստա լրագրողներ, որոնք հեռուստա ստուդիաների ես մեծ աճը հնարավորություն տվեց մեզ նաև այդ կադրերը պատրաստել, որոնք հետագայում պետք կան։ Հրաշալի է, ասել է, թե այս ուրեմն կրթօջախը իր գործունեությունը չի դադարեցրել։ Չի դադարեցրել եւ հեռանկարային մեծ հեռանկարներ ունի այս ուսումնական հաստատությունը, որտեղ մենք հիմա հուշարձանների պահպանության հաշվի առնելով իրանց այդ
հուշարձանների պահանջը մենք երևի կկադրեր կպատրաստենք նաև հուշարձանների մեր չգիտես ինչու մեր ազգային էս որմնա նախշերի բանի մասնագետները վերացան հիմի արդեն այդ պահանջն էլ առաջացել մեր մոտ նոր ինչ որ արդեն հերանեկարային Հրաշալի է, ես շատ եմ ուրախանում եւ տա Աստված, որ մեր շենքերը, նոր կառուցվող շենքերը կրկին ունենան հին այդ որմնա նախշերը, զարդերը եւ այլն եւ այլն։ Եվ կրկին առևտուր, եւ կրկին երրորդ մասցիներին հարազատ մի խանութ, այսինքն ունիվերսալ, նախկինում իհարկե։ Այստեղ ժամանակին հին, փոքրիկ տներ էին։ 70-ականների վերջին եկան էքսկավատորները եւ ինչպես ասում են, արեցին իրենց սև գործը։ Եվ ահա, վեր խոյացան այս երկնաքերները։ 1980 թվականին այստեղում բացվեց ունիվերսամը, որը բարեխիղճ ծառայեց շրջանի բնակիչներին 18 տարի։ Իսկ ահա, երբ Հայաստանը մրցելով Լաս Վեգասների եւ Մոնտե Կարլոների հետ սկսեց զարգացնել խաղային բիզնեսը, 1998 թվականին ունիվերսամը դարձավ բինգո խաղասրահ։ Բայց մեկ տարի հետո հասկանալով, որ սոված փորից շարիկ չես կլորի, բինգոն փակվեց եւ կրկին վերածվեց առևտրի կենտրոնի։ Բացի ունիվերսամի շենքից, խորհրդային տարիներն այստեղ հիշեցնում են նաև այս ոչ հունահպատակ սովետ թելի հեռախոսները։ Այնպիսի տպավորություն է, որ փողոցի այս հատվածում սարսափելի ռմբակոծություն է տեղի ունեցել։ Այս հեռախոսով բաժանորդը հաստատ անհասանելի կլինի։ Ահա, կրկին խորհրդային մի հետք, որը մի այլ հունահպատակ ընկերություն իր զովացուցիչ ըմպելիքների գովազդով փորձում է վերացնել։ Հարգելի զբոսաշրջիկներ, ինձ թվում է, որ այս շենքի բնակիչները դեռ ապրում են Երևանի Լենինյան շրջանում։ Չեք հավատում, հապա ուշադիր նայեք ցուցանակին։ Հայկական ՍՍՀ Արդարադատության մինիստրության Լենինյան շրջանի պետական նոտարական գրասենյակ։ Ինչպես ընդունված է ասել, սա էլ նոտարիուսի շենքն է։ Այս համայնքի միակ նոտարական գրասենյակը, որն այստեղ գործում է 1970 թվականից առ այսօր։ Իսկ սա քաղաքացի է, որը դուրս եկավ նոտարի մոտից։ Ահա Շենգավիթ համայնքի թիվ 1 մարզադպրոցը, որը հիմնադրվել է 1953 թվականին եւ այն հպարտանալու շատ տեղ ունի։ Դեռ 3 տարի առաջ այստեղ ընդամենը 3 մարզաձև կար։ Այսօրվա երիտասարդ տնօրեն Արա Աբրահամյանի շնորհիվ դրանց թիվը հասել է 10-ի։ Քանի փողոցային վաճառքով զբաղվող երեխաների տնօրենը բերել է դպրոց եւ իր վրա վերցրել նրանց բոլոր հոգսերը։ Այսօր դպրոցն ունի մոտ 1500 սան եւ աշխարհի ու Եվրոպայի առաջնություններում հաղթած միջազգային սպորտի վարպետներ։ Ասենք Սանդա ուշուիստներ Արթուր Հակոբյանը, Սասուն Հայրապետյանը, Հայկ Կիրակոսյանը եւ այլոք։ Սակայն դպրոցը կանգնել է մեծ խնդրի առջև։ Ֆինանսական անկայուն պայմաններից ելնելով անհնար է մասնակցել միջազգային մրցաշարերին։ Այդ պատճառով դպրոցի լավագույն սաներից շատերը հեռացել են Հայաստանից եւ ներկայացնում են այլ երկրների ակումբներ։ Իսկ այս կրթօջախը մոտ 40 տարվա պատմություն ունի։ Չնայած 25 տարի առաջ նրան տրվեց Մեծն Մարտիրոս Սարյանի անունը, եւ այն դարձավ
արվեստի խորացված ուսուցմամբ դպրոց վարժարան։ Ասում են տրանսպորտի վիճակը բարելավվել է։ Իրոք, այսօր քաղաքում տրանսպորտ կա, սակայն օրեցօր անհետանում է էլեկտրատրանսպորտը։ Ասենք 5 եւ խաղաղ տրամվայներ։ Աստված մի արածե, որ տրոլեյբուսներն էլ արժանանան նույն ճակատագրին եւ իջիկ լինեն։ Հեռանան դեպի տիեզերք, ինչպես այս տիեզերագնացները, որոնք չգիտես ինչու տարիներ շարունակ պատկերված են նախկինում տրոլեյբուսի թիվ 1 պարկի։ Իսկ այսօր Երևանի էլեկտրատրանսպորտ ՊԲ-ի մուտքի մոտ։ Լավ, չքվեցին, ողջ լինեն միկրոավտոբուսները, որոնց դռները միշտ բաց են, ինչպես տրոլեյբուսի հավաքակայանի հարևանությամբ գտնվող միկրոավտոբուսային բաց բաժնետիրական ընկերությանը։ Իսկ ահա Երևանի աշխատանքի հրապարակը, ասել է թե բանվորական թաղամասի բանվորական հրապարակը, իսկ ինչ բանվորական թաղամաս առանց բանվորի, իսկ բանվոր այստեղ կար։ 1982 թվականին այստեղ կանգնեցվեց Հայաստանի ժողովրդական նկարիչ, Մոսկվայի Գեղարվեստի ակադեմիայի թղթակից անդամ, պրոֆեսոր քանդակագործ Արա Հարությունյանի հեղինակած բանվորական ուժն ու եռանդը խորհրդանշող Չուգունե Միարցար, որի շուրջ հաճախ տեղի են ունեցել մեծ տոնախմբություններ, աշխատանքի տոներ։ 1997 թվականի աշնանը Տերևաթափի հետ բանվորը դեմոնտաժվեց, տանելով իր հետ բանվորական մի ստվար բանակ, Երևանի բանվորական թաղամասը դարձնելով գործազուրկների թաղամաս։ Այն ժամանակ քաղաքապետարանը արձանը համարեց այնպիսի մշակութային արժեք, ինչպիսին 10 գծամետր լավ տաշած մայթեզրի քարն է, եւ ըստ այդմ էլ վերաբերվեց դրա ճակատագրին։ Իսկ թաղապետարանը 97-ին որոշել էր այդ տեղում եկեղեցի, շատրվաններ կամ էլ ծայրահեղ դեպքում հերթական տոնավաճառը բացել։ Սակայն այդ օրվանից այստեղ ոչինչ չի փոխվել։ Համոզվեք ինքներդ, նույն ավերված տարածքը, նույն գազալցման մեքենան, նույն կիսաքանդ տները, իսկ բանվորի արձանի առանձին մասերը դեռ 2 տարի առաջ գտնվում էին նախկինում Լենինյան շրջանի շին մոնտաժային տրեստի բակում։ Մենք էլ վերջին հրաժեշտը տվեցինք այդ օրերին։ Այսօր այսքանը, սիրելի զբոսաշրջիկներ, ես իմ ողջույններն եմ հղում Երևանի բանվորական թաղամասի աշխատանքի հրապարակից, Երևանի սակավաթիվ աշխատավորներին և շնորհավորում բոլորի նոր տարին, մինչ նոր հանդիպում Երևանի փողոցներում։